آن هون هوری بود هوی بود پویس آمین چشماریت چشماریتم آسون زیز یته سورنی هاتا انگنیلو هوی میت چمرنی این که میاین که منا ایس یته مرنی شاد آرتیون کتا ور سیرو میری آنزه که گرسنی آین ایسک اوور Գործնում էր անձը այս աշխարի համար հավիտենական կյանքում կգտի այն։ Եթե ոք մեկը ինձ պաշտում է իմ հետևից կգա, եւ որ եսն եմ, այնտեղ կլինի նաեւ ինձ պաշտողը։ Ծորենի հատը մեր Տերն է Հիսուս Քրիստոս, որ հողը դրվեց, այսինքն գերեզմանը դրվեց։ Եթե չմեռներ մեր Տերը, մարմնով մեռներ, աստվածությամբ կենթանի լիներ, ողջ լիներ, ապա միայն ինքը կլիներ, բայց երբ մեռավ, թաղվեց, գերեզման դրվեց, հարյավ իմ երևաց, բազմարդյունք տվեց, և տիրոջ պտխաբերությունը անսահման է, Քրիստոսի խաչելության, թաղման ու հարության։ Առաջին պտուղը եղան առաքյալները։ Յուղաբեր կանայք Քրիստոսի հարության մահվան։ Եվ հետո նաև համբարձման ժամանակ շատ արդարներ ու սուրբեր հարություն առան մերելներից և նրա հետ երկինք վերացան։ Այս մեծ պտխաբեր արդյունքի մասին է խոսում ավետարանը։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս ծորենի հատ է, որ դրվում է գերեզման, մեռնում է, հարություն է առնում և բազում պտուղ է տալիս։ Այս խոսքը նաև մեզ է վերաբերվում, որտեղ մենք էլ պետք է դառնանք Քրիստոսի նման ծորենի հատ։ Եթե ուզում ենք հարություն առնել, ապա պետք է մեռնենք, եթե ուզում ենք Քրիստոսի փառքով փառավորվել, ապա խաչին խաչակից պետք է լինենք, ով որ խաչին խաչակից է, փառքին փառակից կլինի։ Ինչպես պետք է մեռնենք, շարունակում է մեր Տերը ավետարանը և բացատրում, երկրորդ մասը մեր մասին է, առաջինը Քրիստոսի մասին է, եթե մեկն իր անձը ուզում է գտնել, կգործնի այն, իսկ ով որ իր անձ այս աշխարի համար գործեց, հանդերձյալ հավիտենական կյանքում կգտնի։ Անձը մարդն է, հատկապես միտքը, ցանկությունը, կամքը։ Եթե մեկն ուզում այս աշխարում, այս աշխարային հաճույքների, մեղքերի ու ցանկությունների մեջ իր կամքը կատարել, ինքն իրեն տեսնում է այս աշխարում և թվում է, թե ինքն այս աշխարի համար է, առանց աշխարի կյանք չկա, առանց մեղքի կյանք չկա, առանց հաճույքների սքանչելիք չկա, ապա արագ կգործնի, ինչպես այսօր տեսնում ենք, որ մարդիկ այս աշխարի համար ապրելով, այս աշխարում և այս աշխարի օրենքներով ապրելով, արագ կործնում են իրենց այս աշխարում, մտքով, սրտով, հոգով, նաև մարմնով, ծերանում են, տանջվում են, խղճի խայթեր են ունում, հիվանդանում են և մեռնում են։ Այս է այս աշխարի համար անձը կենթանացնել և արագ մեռնել։ Եվ մեր Տերը մեզ խորհուրդ է տալիս, որ մենք այս աշխարի համար չապրենք, այս աշխարում չապրենք, այլ վերանանք այս աշխարից։ Աշխարային ցանկությունները, մտածումները, կամքը մերցնենք, ինչու որպեսզի գտնենք անդրա աշխարային, երկնային, աստվածային խորհուրդը, որովհետև մարդու կամքը, միտքը, սիրտը չի կարող երկու տիրոջը ծառայել, կամ աստծուն կամ մամոնային, կամ
երկնքին կամ աշխարհին, եթե աշխարհին ես ծառայում, ուրեմն Աստծուն չես կարող ծառայել։ Եվ եթե ուրանում ես այս աշխարհը, որտեղ աշխարհի հանդեպ սերը թշնամություն է Աստծո հանդեպ, ասում է Հովհաննես Ավետարանիչը։ Եվ եթե թշնամանում ես մեղքի հետ, մեղքին դեմ ես կանգնում, պայքարում ես մինչև արյուն թափելու աստիճան, պայքարում ես մեղքի դեմ, հաղթահարում ես մեղքը, հաղթանակած ես դուրս գալիս աշխարհի դեմ պատերազմում, եւ հավիտենական կյանքի համար ես քո միտքը, հոգին, սիրտը պահում, պահում ես հանդերձյալ կյանքում, երկնքի արքայությունը քո մեջ ես ընդունում, այս աշխարհում ես, բայց այս աշխարհային չես, եւ վերացած ես այս աշխարհից, երկնքի արքայության համար ուրախությամբ, երջանկությամբ ապրում ես։ Եվ վճռորոշ խոսքն է ասում մեր Տերը, այսօր շարունակում է Ավետարանում ասում. Եթե դուք ձեր բերեցիք երկնային արքայությունը ձեր հոգիներում, ապա ուրեմն ինձ եք պաշտում, որտև ես եմ երկնքի արքայությունը։ Եվ եթե դուք երկնքի արքայության համար եք ապրում, ապա ինձ պաշտողները այնտեղ կլինեն, որտեղ ես եմ, եւ ձեզ համար կպատրաստեմ երկնային հարկեր, տեղիներ, արդարների սուրբերի համար, որտեղ դուք ընդունեցիք երկնքի արքայությունը, ինձ ընդունիք ձեր մեջ, ես էլ ձեզ պետք է ընդունեմ երկնքի արքայության մեջ։ Եթե դուք ինձ պաշտեցիք, ես էլ ձեզ պետք է փառավորեմ երկնքի արքայության մեջ, ոչ այս կյանքում, այս կյանքի, այս աշխարհի փառքը, պաշտամունքը ոչինչ է, ունայն է, դատարկ է, երկնային փառքը մենք պետք է փափակենք հանդերձյալ հավիտենական կյանքի, եւ բոլոր սուրբերը, բոլոր արդարները, բոլոր հեշտակները փառավորվում են երկնքում, եւ միասին են փառավորվում, եւ միմյանց են փառավորվում, եւ իրար հետ փառք են տալիս Տիրոջը։ Փառքը անձնական է, միասնական է, ընդհանրական է, հրեշտակային է, մարդկային է եւ աստվածային է, երկնային արքայության փառքը։ Այս աշխարհի փառքը եսասիրական է, անձնական է, թշնամական է այս փառքը, որտեղ մեկ եթե փառավորվում է, մյուսները նախանձում են, մյուսները ուզում են վերացնել, իսկ երկնային փառքը անձնական չէ, ընդհանրական է, միասնական է, հրեշտակային է, մարդկային է, աստվածային է։ Ուրեմն մենք փափակենք այս հենց երկնային փառքին, ձգտենք Քրիստոսի պաշտոնյան լինել, որպեսզի Քրիստոսի փառքը կիսենք, Քրիստոսի խաչին խաչակից լինել, որպեսզի նրա փառքին փառակից լինել։